Վարժությունների քանակը ամենևին չի որոշում ձեր պարապմունքի որակը, որովհետև ֆիթնես հաճախողների գերակշռող մեծամասնությունը իրանք և թերի են սնվում, և թերի են հանգստանում ու վերականգնվում։ Իսկ պարապմունքի որակով լինելու համար հենց պատասխան են տալիս այ այդ հատկությունները։ Եթե դու հաջորդ պարապմունքին մարզասրահ ես մտել վերականգնված, մկաններդ լիարժեք վերականգնված ու կամ գրեթե վերականգնված լավ։ Իսկ երբ որ դու կատարում ես մեծ ծավալի աշխատանք, դու պետք է երաշխավորված լինես, որ դու վերականգնվելու ես։ Իսկ լիարժեք կատարել մեծ ծավալի աշխատանք ու հետո նորից հասցնել այդ ամեն ինչը կոմպենսացնել ու նորից վերադառնալ, ես պարզապես նու այդ իրականության այդքան էլ չեմ հավատում, գերակշռող մեծամասնության դեպքում։ Դրա համար միանշանակ վստահ եմ, որ ովքեր որ 8-10 վարժություն են անում, իրանք թերի են անում կամ ոչ լիարժեք վերականգնված են գալի մարզասրահ վերադառնում։ Դրա համար փոքր объёմ աշխատանքային, բայց մաքսիմում ներդրվածություն ու ամենակարևորը, որ կարողանաս կոմպենսացնես, վերականգնվես, նորից վերադառնաս հաջորդ պարապմունքին։